Ժողի Արտաուսկի հետքերով նորակառույց շենքը, երկրորդ հարկում ենք, երրորդից ըստ երևույթին ունենք արտահոսք, էլ ինքը շախտովաբեր է, ինչպես միշտ։ Հոսքը ինտենսիվ է, այսպես անհանգույցի հատվածն է, կողքը խոհանոցի։ Բարձրանանք, հասկանանք ինչից է։ Երրորդ հարկում ենք, ստեղ արդեն սենց հանգույց ունենք, այսինքն այն է գիծը, այսինքն այս չտեղադրված ծորեկի հանգույցից, տաք հանգույցից մտնում է սալիկի հետևը, տարածական տանում ներքև ու համատարած բերել էս հետևանքին։ Հետևանքի բերել։ Դե ինչ, ստեղ կենացները քաղցրացել է, այսինքն նորակառույց շենք է, դեռ գազ չկա, այսինքն տաք ջուրը բոլորով է, այսպես տրասերովկեն ինքնուրույն եմ անում սարքավորումով, ստեղ մի օջախ չէր կորուստը, տաք ջրից է կորուստը, մի օջախ գտել եմ, բայց մեկով չսահմանափակվեցինք։ Ստեղ մեր առաջի օջախն էր, ստեղ խցան էր տեղադրված, խցանը բաց էր թողում, սալիկի տակով տարածական տանում, սա վերականգնելուց հետո ճնշում տվեցի, էլի է հանգնում ճնշումը, արդեն այսինքն ունենք առնվազն երկրորդ օջախը, հիմա իրա որոնումների պրոցեդուրայի մեջ եմ, ինքը էլ այտենց ակնհայտ չի, տրասերովկա եմ անում, նախ գծերը հասկանամ, որ անցնեմ ակուստիկ լսումների։ Դե ինչ, տրասերովկայի մի մասը ավարտեցի, ունեմ կասկածելի մի շարք կետեր, սա մեկ, երկուս, երեք։ Անցնենք լսումների մի մասն ենք արել տրասերովկան, տեսնենք ինչ է դառնում։ Դե ինչ, չարաբաստիկ արտահոսքը հայտնաբերած է, շախտի մեջ էր, շատ տանջեց։